համեմատաբար նվազագույն կորուստներով դուրս եկանք այդ փորձանքից, նվազագույն այն իմաստով, որ վերջում ворշախողությունը հաղթեց, եթե այդպես կարելի ասել, ով հաղթեց ողջախողություն, այսինքն Հայաստանում եղբայրասպանությունը անթույլատրելի է, եւ վերջին հայտարարությունները, հիմա ինչպես ընդունված է ասել Զինյալների վերջին հայտարարությունը, հույս է ներշնչում, որ սա կլինի վերջինը Հայաստանում քաղաքական խնդիրները զինքի միջոցով լուծելու։ Այլևս դա չի կրկնվի։ Մենք մի քանի փորձ ունենք, եղել է դա 20 թվականին, եղել է հետագայում 90-ական թվականներին մի քանի այդպիսի փորձեր եղել են, բայց համեմատաբար ավելի նրանք թույլ էին, սա թող լինի վերջինը։ Դա այդ իմաստով նվազագույն կորուստներ ունեցանք, այն երկու զոհը վիրավորված ոստիկանները և ազատամարտիկները թող լինեն վերջի զոհերը, այսպես ասենք։ Իսկ մնացածը պետք է անպայման քաղաքական խնդիրները, ես հիմա ոչ թե կրկնում եմ նախագահի այդ ուղերձը երեկվա, պարզապես ես որքան գիտեմ 26 տարի է ես դա ասում եմ, որովհետև ինքս մասնակցել եմ մի քանի անգամ այդ Հայաստանում զինվաճոկատների մեջ կոնֆլիկտներին, Արտաշատում, Սարիթաղում հաբի հետ եղած կոնֆլիկտների ժամանակ ես մասնակցել եմ որպես հաշտարար, այդպիսի դառը փորձ ունեմ, եւ ամեն անգամ ես երկու կողմերին էլ եւ իշխանություններին, այն ժամանակ ազգային ժողովի նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն էր, վարչապետը Վազգեն Մանուկյանը, մենք համագործակցում էինք Վազգեն Մանուկյանի հետ հատկապես, Վազգեն Մանուկյանը կարևոր վարչապետն էր, եւ ամեն անգամ երբ որ զինված բախում էր լինում, զինված ջոկատների մեջ նաեւ եւ իշխանության հետ, այդ ժամանակ ես կամավոր եւ Կարլոս Ղազարյանի եւ Վազգեն Մանուկյանի աջակցությամբ կամ նրանցից պայմաններ ստանալով մասնակցել եմ այդ բանակցություններին, եւ դրանք հիմնականում ավարտվել են խաղաղությամբ։ Այսինքն ես ուզում եմ, որ իմ նման, ինչպես եւ այս վերջին անգամ Վիտալի Բալասանյանի կատարած գործը, այլևս ոչ ոք չանի, այդ դրա կարիքը չզգացվի, որում ցավոք սրտի այդպիսի բան եղել է։ Իսկ վերջում նաև լավ է, որ մարդիկ կարծես թե համոզվեցին, որ դա վնաս է Հայաստանի Հանրապետությանը, դա արդեն լուրջ ձեռքբերում է, որ մենք բոլորս հասկացանք, որ քաղաքացիական պատերազմի նույնիսկ սպառնալիքը վնաս է մեր երկրին, այսինքն համընդհանուր պարտություն է բերում, որևէ մեկը չի կարող հաղթել քաղաքացիական պատերազմում, այն երկրները, որտեղ որ եղել են քաղաքացիական պատերազմներ, օրինակ Իսպանիան, Ֆրանսիան, հիմա Ռուսաստանը կարծես թե ճանապարհը բռնել է, քաղաքացիական պատերազմի հերոսներին այլևս հերոս չեն ճանաչում, ընդունում են, որ քաղաքացիական պատերազմ հաղթող կողմը չի կարող ճանաչվել հերոսներ, նրանք հերոսներ չեն։ Օրինակ Իսպանիայում մեծ ընդհանուր մի խաչ է դրված բոլորի համար հաշտության, այսինքն չկա պարտվող եւ հաղթող, դա մեծ դժբախտություն է եղել Իսպանիայի համար, ռուսները կարծես այդ ճանապարհով գնում են փուլ առ փուլ։ Ազգային անվտանգության ծառայությունը սահմանադրել գործողությունը որակել որպես ահաբեկչություն, այսինքն նրանք որպես ահաբեկչություններ ներկայացրել հասարակության մեջ, արդյոք դա ճիշտ է որակում որպես ահաբեկչություն։ Ազգային անվտանգության ծառայության այն ստորաբաժանումը, որը որ զբաղվում էր այս գործով, դա հենց այդպիսի անուն ունի, այդ ստորաբաժանման անունը հակաահաբեկչական ստորաբաժանում է, այսինքն ուզում եմ ասել, որ դա ոչ թե իրավական գնահատական է, ճիշտ այնպես, ինչպես կա նարկոտիկների հարբեցողության, չգիտեմ ինչ որ դիսպանսեր, չէ, պարտադիր չի, որ այդ բոլորը նույն մարդը ունեն այդ հիվանդը, պացիենտը, բայց այդպես է կոչվում, ասել այդտեղ իրավաբանական գնահատական չի, նրանց գործը ահաբեկչության դեմ պայքարելն է, ուրեմն նրանք դրան են հավատարի մնացել, որովհետև իրավաբաններ կան, որ իրենց կհուշեին, որ չի կարելի անմեղության կանխավարկածը չի կարելի խախտել, ես ուզում եմ ասել, որ անմեղության կանխավարկածը չի խախտվում, մենք նույնիսկ ասենք ահաբեկչություն կա, լրագրողական ահաբեկչություն կա, ասում են զրպարտել են եւ այլ, ահաբեկչություն տերմինը միշտ չի որ իրավական
իրավաբանական նշանակություն ունի ու այդ իմաստով է կիրառվում։ Ես ենթադրում եմ, որ ապես է, բայց չնայած շատ հնարավոր է, որ սխալվում են։ Մանավանդ հիմա ես, քանի որ իմ հերթն է, ես կարող եմ ասել, որ այս միջադեպը տեղի ունեցել նաև հատուկ ծառայությունների, այդ գործով զբաղվողների անգործության հետևանքով։ Պետք է այսպիսի բան չլիներ։ Չպետք է 30 հոգի, 5 հոգի, 10 հոգի, 20 հոգի կազմակերպություն, որը որ տարիներ շարունակ հայտարարում էր, որ հայտարարում էին մարդիկ, որ եթե համանրադրական ճանապարհով իշխանապողություն առաջիկայում չլինի, մենք կդիմենք այլ ձևերի։ Նրանք միշտ էլ հայտարել են, որ պատրաստ են այլ ձևերով իշխանապողություն անելու։ Ուրեմն պետք է լինեին հատուկ հսկողության տակ, հատուկ ծառայությունների, հատուկ բաժինների կողմից։ Ուրեմն նրանք չեն կատարել իրենց գործը, կամ ես ավելի վատ բան կարող եմ ասել, որովհետև արդեն մի քանի անգամ ասել եմ, այս քանի օրը ես կարծում եմ, որ ինչ որ ուժերի կողմից կառավարվում են մեր հատուկ ծառայությունները, եւ այդ ուժերը Հայաստանից դուրս գտնվող, ես նրանց ասում եմ, իմպերիալիստական ուժերը ցանկանում էին Հայաստանում անկարգություններ, քաոս ստեղծել, եւ դրան նպաստել են հատուկ ծառայության այդ ստորաբաժանումները, ովքեր որ պարտավոր էին դա կանխել ու չեն կանխել։ Հիմա գաղտնիք չի, որ Հայաստանում արդեն գերտերությունները պայքարում են Հայաստանի համար եւ Հայաստանում իրար դեմ։ Հայաստանը դարձել է իմպերիալիստական, ասենք, այդ տերմինը հարմար է, իմպերիալիստական ուժերի համար պայքարի թատերաբեմ։ Մի 20 տարի դա չի եղել Հայաստանում, որտեղ մենք հիշում ենք, որ Մինսկի խմբի համանախագահները միշտ հայտարարում էին, որ եթե Ուկրաինայում, Մոլդովայում, Վրաստանում կամ մի ուրիշ տեղ նրանք ունեն խնդիրներ, մրցակցություն ունեն, պայքար ունեն, ապա Հայաստանում նրանք համերաշխեն։ Հայկական հարցում, Ղարաբաղի հարցում նրանց մեջ կոնֆլիկտ չկա։ Հիմա մենք տեսնում ենք, որ կոնֆլիկտ կա։ Օրինակ Արտաքին գործերի նախարարության Ռուսաստանի Դաշնության հայտարարությունը եւ Միացյալ Նահանգների պետքարտուղարության եւ դեսպանի հայտարարությունը, բան են, մրցակցային էին եւ կոնֆլիկտային էին, այլընտրանքային էին։ Այսինքն նաեւ մենք այդ պայքարը հրապարակային դրսևորումներ է ունեցել, մենք գիտենք, որ նրանք Հայաստանում պայքարում են։ Առավելևս այս դեպքում մենք պետք է շատ զգուշ լինենք, որովհետեւ եթե նրանք կռվում են մեր տարածքում, մեր երկրում ազդեցություն ունենալու համար կամ իրար վնաս տալու համար, մենք պետք է շատ զգուշ լինենք, որովհետեւ մենք հնարավորություն չունենք նրանց վռնդելու մեր երկրից, այդ հնարավորությունը առայժմ մենք չունենք։ Այո, երկուսն էլ ակտիվորեն, այժմ ակտիվորեն պայքարում եւ մրցում են։ Առաջինը Ռուսաստանը հայտարարեց, որ կոնկրետ զինյալները այդ Բերդի վերևի մասն էր, որ մենք տեսանք։ Ես ասում եմ, զինյալները հնարավոր է, որ տեղյակ չեն։ Մանավանդ մենք մի քանի այդ ելույթներից պարզեցինք, որ նրանք նույնիսկ հայտարարում են, որ տեղյակ չեն եղել, թե ինչ ակցիայի են մասնակցում։ Նույնիսկ այդպիսի հայտարարություններ կան, բայց դա չի նշանակում, թե նրանց տեղյակ չլինելը չի նշանակում, որ իրենք գործիք չեն, կամ դա չի թույլատրվել։ Ես ամենամեղ տարբերակն ասեցի, որ ովքեր որ պետք է կանխեին դա, հզոր ուժեր կան, հզոր հակահետախուզական կամ հակատերորիստական, այ հակատերորիստական ուժեր կան, որոնք որ հականարկոտիկային, հակա չգիտեմ ինչական ուժեր կան, որոնք պետք է կանխեին այդ ակցիան։ Քանի որ չի կայացել մեր հասարակության եւ իշխանության կապը արդեն 20 տարի է, որտեղ անընդհատ դժգոհությունները օրեցօր խորանում եւ շատանում են։ Ինչ մնում է վերջին դեպքերի տաների, այս առարկին անշուշտ ինձ համար անընդունելի է, բայց հարցը ավելի խորքային է, եւ եթե փորձենք մենք հասկանալ ինչի, կկարողանանք կամ ասել, որ դա մեր ազգի համար հարիր, մեզ համար հարիր չէ, այդ ճանապարհը մեր պետությունը կործանել, դա մեզ համար հենց այնպես խաղալիք չէ, եւ դատապարտել չեմ ուզում, բայց չեմ ընդունում։ Միուսը, որ մեր հասարակությունը խնդիրներն է այնքան են կուտակվել, որ ժամանակը
չի էլ հերիքի, որ մենք կարողանանք։ Բայց մի բան կա, որը որ կարելի արթնանալ առավոտյան ու ասել, որ վերջացավ։ Ինչ որ արել ենք, արել ենք։ Վաղվանից բոլորը պատասխանատու են։ Ես կարծում եմ ամեն ինչ կընկնի իր տեղը։ Դա մենք չենք կարողը, մեր ձեռքով ոչ մի բան չկա։ Ես կարծում եմ դա է, որովհետև իրադարձությունները այնքան արագ են զարգանում, որ մենք հետո կփոշմանենք դրա համար, որովհետև հասարակության հետ կապը չեն կարողացել ստեղծել։ Եվ մեղքա մեր ժողովուրդը։ Ամեն իրենց երազանքը չի կատարում, հանկարծ մի փոքր կայծ ինք անպայման փորձում այդ կայծի մեջ տեսնել իր երազանքի կատարումը։ Եվ այսօր մեղադրել մեր ժողովրդին ես չեմ կարծում։ Նա իր երազանք են տեղա փնտրում, միգուցե եւ իշխանության մեջ փորձեր փնտրել։ Դրա համար շանս կա, առողջության արթնանում ենք, ասում ենք, որ վերջացավ, ով ինչ արել է դրա համար պատասխանատու չի, ով ինչ կանի վաղվանից դրա համար ինքը պատասխանատու է։ Ես կարծում եմ մեր ժողովրդը ինքը շատ խելամիտ ու բարի ու կների բոլորին ու արդար այդ տեսակ իշխանության հետ ինքը կապրի ու կարարի։ Դասերը շատ մեծ են, այն որ ոչ թե մեծ են, միշտ է եղել, ուղղակի շատ վտանգավոր է արդեն, հապաղել շատ վտանգավոր է, որովհետև փոփոխություն ուզում է մեր ժողովուրդը, իր համար դե ծնկաչոք ապրելը որն է, թշվածության մեջ ապրել, չի կարելի, այսինքն մենք 20 տարի, դուք պատկերացնում եք 20 տարի, մեկ սերունդ անցել, մենք փոխանակ աճենք այստեղ, զարգանանք, մենք գաղթի ճանապարհն ենք բռնել, ով է պատասխան տալու, չեն կարում, ես չեմ տեսել մի նախարար, որ ինքը հրաժարվի և պատասխանատվության կանչվի, տեսել եք դուք, 3 իշխանություն ենք մենք փոխել, մենք նստած ենք մեր տանը, մենք արարում ենք, մենք ինչ-որ բանի մասնակցում ենք, երկրի զարգացմանը, մեր ընտանիքի, էլ մասն է երկրի, բայց մենք սպասում ենք դրան, տեղի չի ունենում, պիտի լինի, մեղադրելը շատ հեշտ է։ Այս տասնատղերը այս քայլից հետո ինչ սպասեն, ինչ սպասում ես։ Մեզ ոչ մի բան չի սպասում, սպասում է իշխանությունները, որտեղ իրենք են աշխատողը, իրենք են հասարակությունը ջերմացնողը, ստեղծողը, գիտեք ինչ չա տեղ ունենում, ես ուզում եմ հասկանամ, իշխանություն և ժողովուրդ, արանքը դատարկ է, մենք ունենք մտավորականներ հարմարվող, որ չի վստահում ժողովրդը իրենց, հանկարծ իրենք հեռուստատեսությամբ, հանկարծ իրենց բոլոր միջոցներով ազդեցություն են իբրև թե գործում ժողովրդի վրա, բայց ժողովրդին մի հատ հասցրեք, իր խնդիրները երբեք այդ մտավորականը չի արծարծել իշխանության մեջ, չեն կարողացել, մենք պիտի այս խավը վերականգնենք, մենք մտավորականներ ենք ունեցել, որ օտարներ են, թուրքերը գնդակահարեցին, որպեսզի ժողովրդին կարողանան գոտորեն, տեղահանեն և այլը, մենք այս պիտի կարողանանք վերականգնել, և սա պիտի արդարը լինի։ Ես չգիտեմ իրենց արջեր դրված խնդիրն ինչն էր, տենց էլ ինձ համար անհասկանալի, բայց որ այդ տղեկը ցասումով էին ու դժգոհ էին կյանքից, դա հասկանալի է, բայց իրենց պահանջը ես կարծում եմ, չգիտեմ ինչն էր։ Սա անընդունելի է, հետևություն դրանից անընդունելի երևույթ է, մենք մեզ համար ամենագերագույն նպատակը և ամենա արժեքավորը պետությունն է, իշխանավորները կգան կգնան, բայց պետության նկատմամբ փորձ չպիտի արվի այդպես, որ պետությունը իջեցնել ներքև, ով ուզենա դրան հասանել լինի, օտարներից սկսած մինչև չգիտեմ ամենա ապազգային ուժը։ 60 տարեկան են արդեն բոլորը, է վաղը մեկին ինֆակտով կգնա, միսը չգիտեմ իր կատվածք, չգիտեմ եսի մինչև, աշանս է տրվել ձեզ, ձեզ սիրել տվեք ժողովրդին, ես զարմանում, պիտի լինի, անհնարին է որ չլինի, ես չեմ կարծում, որ ինձանից վատ հայ են իրենք, պիտի լինի, նկատում ենք փոփոխություն, անշուշտ, միանշանակ,
արդար, եթե մեր հասարակությունը արդար չէ, մեզ կբսկտեն, մեզ կուտեն։ Երեխային իր վատ հանցանքի համար ասում են, եթե խելոք չմնաս, կասեմ։ Մենք պիտի վատ բան չունենանք մեր մեջ։ Մեր պատասխանատվությունը մեծ պիտի լինի։ Ես կարծում եմ, որ պիտի լինի, անհնարին է, դեռ մենք ուշացրել ենք, շատ ենք ուշացրել։ Ես հույս ունեմ, որ իմ գործընկերոջ ասացի հետ ես լրիվ համաձայն եմ, որ հայրենասիրության մոնոպոլիա մենք չունենք, ուրիշներին չենք զրկում դրանից, հույս ունեմ, որ այնտեղ հայրենասեր մարդիկ կան և նրանք պատասխանատվություն զգացում կունենան, կհասկանան, որ այսպես շարունակել չի կարելի, այսպես չի կարելի շարունակել, 1 միլիոն աղքատ մարդ երկրում անթույլատրել է 30-35%-ը, հիմա ես ստույգ թիվը չգիտեմ, բայց այդ 700,000-500,000 արտագաղթացները, ես նրանց ունենց արտագաղթ չեմ համարում, վտարանդի են նրանք, իրականում ստիպված են, նրանք հեռացվել են երկրից, անարդարության, աշխատանքի բացակայության, վտանգների պատճառով մարդիկ հեռացել են հայրենիքից, դա մեզ համար անընդունելի, անհնար է, այսպես շարունակել է։ Եվ հույս ունեմ, որ այդ ուղերձը, որ նախագահ ուղեց մեզ, դա միայն ուղերձ չի լինի, նրանք հետևեն լուրջ գործնական քայլեր, այսինքն իսկապես կսկսվի իշխանապողությունը։ Իմ ընկերը մի քիչ առաջ ասեց, որ չեմ պատասխանատվության չեն ենթարկում, վատ աշխատող նախարարները, վատ աշխատող կառավարությունը պատասխանատվության չի ենթարկվում, մենք չենք տեսել, ամեն տարի աշնանը նախարարները հաշվետվություն են տալիս և բոլորը բավարար են ստանում, մեր կյանքը վատանում է, հայ ժողովրդի, Հայաստանի քաղաքացիների կյանքը վատանում է, ճիշտ եմ ասում, իսկ նրանք դրական գնահատական են ստանում, դա ոչ պետք է լինի, ուղիղ համեմատական պետք է լինի Հայաստանի Հանրապետության կյանքը, ես նկատում եմ տնտեսական, սոցիալական, մարդահոգեբանական վիճակը, ուղիղ համեմատական պետք է լինի կառավարության գնահատականի հետ, օրինակ ես 2 շաբաթվա միջադեպից հետո պետք է պարզապես մարդ չմնար կառավարությունում, հրաժարականների, չեմ ասում է, հեռացնելու, հրաժարականը պետք է մեղմացներ նրա վիճակը, իսկ հիմա ես կարծում եմ պատասխանատվություն, այ հրապարակային, պետք է պատասխան տան, ինչ է այսպես ստացվեց, ոչ միայն այդ բախումը, այդպես ասենք, հա, իրավական անուն չտանք, բախումը, թույլ տվողներ, ոչ միայն դրանք, այլ նաև նրանք, ովքեր որ թույլ են տալիս, որ Հայաստանում 1 միլիոն աղքատ լինի, դուրս եկեք Երևանից, ցանկացած ուղղությամբ շարժվեք, տեսեք գյուղերում ինչ է կատարվում, թշվառություն է, թշվառություն, անբարեկարգ,